Եթերում լորու մարսպետարանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարսպետանի ժամհաղորդումն է, ես Նատալի Օսյանն եմ, բարև ձեզ։ Լորու մարսպետանում անցկացվեց լորու մարզային զորակոչային հանձնաժողովի հերթական նիստը, մինչ օրակարգային հարցերին անդրադառնալը, մարսպետը շնորհակալություն հայտնեց մարզի տարածաշրջանների զինվորական կոմիսարներին, համառային զորակոչը բարձր մակարդակով կազմակերպելու, իսկ համայնքների ղեկավարներին, հանձնաժողովի անդամներին աջակցելու համար և հույս հայտնեց, որ նույն կերպ կկազմակերպի նաև ձմեռային զորակոչը։ Զինվորական կոմիսարները ներկայացրին 2014 թվականի ձմեռային զորակոչի կազմակերպման ընթացքն ու խնդիրները, անդրադառնալով զորակոչային առաջադրանքների կատարման մակարդակին։ Նրանք վստահեցրին, որ զորակոչի հետ կապված խնդիրներ չեն առաջանա։ Ինչ վերաբերում է վերջին շրջանում զինակոչիկների պատվաստումներին, այն կատարվում է այդ նպատակով առանձնացված համաբուժարանում։ Զինակոչիկները պատվաստվելուց հետո հնարավորություն են ունենում որոշ ժամանակ մնալ տանը, գտնվել բժիշկների հսկողության տակ, մինչդեռ այս պարագայում էլ որոշ զինակոչիկներ խուսափում են պատվաստվելուց կամ ուշացումով են ներկանում, իսկ պատվաստանյութը բացելուց հետո այն պետք է արագ կերպով օգտագործվի ժամկետան չդառնալու համար։ Այս խնդրից խուսափելու համար մարզի ղեկավարը համայնքի ղեկավարներին և զինվորական կոմիսարներին առաջարկեց բացատրական աշխատանքներ տանել զինակոչիկների և նրանց ծնողների շրջանում։ Անցնող շաբաթ լորու մարզպետն անցկացրեց քաղաքացիների հերթական ընդունելությունը։ Մարզի ղեկավարը լսեց 2 տասնյակ բնակչի խնդիր և տվեց սպառիչ պատասխաններ։ Քաղաքացիների ընդունելությանը ներկային նաև մարզպետանի համապատասխան ստորաբաժանումների ղեկավարները։ Մարզի ղեկավարին լորեցիները դիմեցին գլխավորապես սոցիալական խնդիրներով, ֆինանսական աջակցության ակնկալիքով դիմաց շուրջ 1 տասնյակ բնակչի, Արթուր Նալբանդյանն առաջարկեց դիմում ներկայացնել պատրաստակամություն, հայտնելով անպայման աջակցել։ Աշխատանքի տեղավորման խնդրով դիմողներ ևս կային, նախ պետք է աշխատանքի տեղավորվելու համար հետևել պետական և ոչ պետական կառույցներում անցկացվող թափուր աշխատատեղերի մրցույթներին, խորհուրդ տվեց մարզի ղեկավարը։ Անվճար բուժօգնություն ստանալու խնդրանքով դիմաց 2 քաղաքացու ևս դրական պատասխան տրվեց։ Հարցերի բովանդակությունը փոխվում, այն հիմնականում սոցիալական է, և քանի որ նոր տարի է, նոր տարին շուտով մոտենում է, սոցիալական լարվածությունը և ֆինանսական խնդիրները ավելի են մեծանում մեր սոցիալապես անապահով խավի մոտ, և բնականաբար բնական եմ համարում, որ հատկապես տարեվերջյան այս բնակության ընդունելությունը հիմնականում սոցիալականային խնդիրն է, պետք է փորձենք բոլորի խնդիրներին այս ամսվա ընթացքում լուծում տալ։ Լենա Բեկչյանը խնդրում էր Թորնիկին, Նարեկին, Վանաձորի երեխաների խնամքի և պաշտպանության թիվ 1 գիշերութիկ հաստատությունում վերականգնելու հնարավորություն ընձեռել, քանի որ երեխան միակողմանից նողազուրկ է, իսկ ընտանիքը սոցիալապես խիստ անապահով վիճակում է։ Նարեկը նաև առողջական խնդիրներ ուներ, մարզպետը խոստացավ աջակցել այս հարցերում ևս, իսկ ահա Նարեկը Ամանորի նախաշեմին այլ երազանք ուներ՝ տոնածառ ունենալ։ Խոստացավ, որ ամսի 25-ի տոնածառը կբերեն։ Երեխային պետք է տանենք Երևան, Արյուն պետք է ընդունի Արյան կենտրոն, և ունենք ֆինանսական դժվարություններ, խնդրել եմ, որ ինձ օգնեն, աջակցեն, պետք է դիմում գրեմ և կաջակցեն։ Ընդունելության ավարտին մարզի ղեկավարը նշեց, որ բնակության ընդունելությունը աշխատանքի կարևոր գործառույթներից մեկն է, և որ արտագնահ խորհրդակցությունների ժամանակ ևս շանակելու են մարզի տարբեր համայնքներում տեղեկանալ բնակչությանը հուզող խնդիրներին, շուտափույթ լուծումներ տալու նպատակով։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, մարզպետարանի ժամ։ Վերջին 1 տարում Վանաձոր Քիմպրոմի աշխատակիցները պարբերաբար միտինգներ ու ցույցեր էին անում լորու մարզպետարանի առաջ, պահանջելով շուրջ 1 տարվա աշխատավարձերի պարտքերի մարում։ Պետք է նշել, որ գործարանի աշխատողների աշխատավարձերի պարտքերի չվճարումները քրոնիկական բնույթ են կրել վերջին մի քանի տարիների ընթացքում։ Անցնող տարի շուրջ 500 մարդու համար կենսական այս խնդիրը վերջնականապես լուծվեց։ Վերջին 1 տարում Վանաձորի Քիմպրոմի 100-ավոր աշխատակիցներ պարբերաբար բողոքի ակցիաներ էին անցկացնում լորու մարզպետարանի շենքի առաջ, պահանջելով վճարել կուտակված գրեթե 1 տարվա աշխատավարձի պարտքերը։ Աշխատակիցներից յուրաքանչյուրի աշխատավարձի պարտքի չափը տարբեր էր։ Կոնկրետ իմը 7-ամսու աշխատավարձի պարտքի, բայց աշխատողներ կան 5 աշխատողներ, որ 12 թվականից էլ աշխատավարձի պարտքեր ունեին, ունեին նաև 11 թվականից, որը մեր մարզպետի օժանդակության շնորհիվ Ես տարի փակվեց այդ պարտքը, 2 ամսվա աշխատավարձի պարտքը։ Թեև տարբեր ամիսներին վճարվել է 1 կամ 2 ամսվա աշխատավարձ, այնուամենայնիվ պարապուրտում գտնվող և հաճախ սեփականատերեր փոխող ընկերությունը չէր կարողանում կատարել աշխատավարձերի պարտքերի ամբողջական մարում։
Եվ մենք որոշեցինք ընտրանքով դիմել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանին, որպեսի միջնորդի և Կիմպրոմի աշխատակիցները իրենց աշխատավարձները ստանան։ Առիթից օգտվում և իմ խորհրդանշանակալությունը հայտնեմ Հայաստանի Հանրապետության նախագահին, որովհետև ինքը իր անմիջական միջնորդությամբ կարողացավ ամբողջ խնդիրը վերջնականապես լուծել և այսօր շուրջ 400 միլիոն դրամից ավել գումար Կիմպրոմցիները ստացել են աշխատավարձի տեսքով։ Ինչպես եւ խոստացել էին դեկտեմբերի առաջին օրերից, սկսվել է աշխատավարձերի պարտերի ամբողջական մարմանգործընթացը, որն արդեն ավարտվել է, եւ ընկերությունն այլևս այդ գործով պարկ ու պահանջ չունի աշխատակիցների հետ։ Ապրի Մարսպետը, որովհետեւ վերջի անգամ, որ ես իր մոտ էի, նա արդեն էլ Մովսեսյանի հետ հոգնել էր, վիճել, վարչապետի հետ էլ էր, ստեղ հանդիպեցինք, նա արդեն Սերժ Սարգսյանի հետ էր հանդիպել, մեր նախագահի հետ, և բառացիորեն ասեց հետևյալը, որ մինչև դեկտեմբերի 1-ը նախագահան խոստացել է, ձեր պարտքերը մի բան կանեն, կփակեն, և ընդհանրել եղավ։ Շնորհակալություն պարոն Նալբանդյանին, որ ու պարոն նախագահին, որ այս մեզ առաջ մեր այդ խնդրանքը բավարարեցին, չնկանք նաև իր օրը։ Վանաձորի Կիմպրոմի տնօրեն Ալեքսանդր Սնիգիրովից գործարանի հետագա ճակատագրի վերաբերյալ հստակ տեղեկություններ ստանալ չկարողացանք։ Նրա մարզից բացակայելու պատճառով, սակայն տեղեկացանք, որ ներդրումներ իրականացնելու նպատակով շահագրգռվածություն կա վրացական կողմից։ Ներկայումս ընթանում է ուսումնասիրման փուլը։ Ինչևէ, ամանորի նախորդին անսպասելի ստացած աշխատավարձերով գործարանի աշխատակիցները անակնկալներ են անում տնեցիներին, իսկ լրատվամիջոցների ներկայությամբ փորձում կռահել, թե ինչպես եւ ինչու հնարավոր եղավ մի քանի օրում վերջնականապես լուծել տարիների վերջ չարչրկված ու իրենց տանջած հարցը։ Հրաչյա Պապինյան, Արմինե Մկրտումյան, Լիլի Ջոլչյան, Մարզպետանի ժամ։ 2014 թվականի կառավարության 532 և 834 որոշումներով Լոռու մարզին պետական բյուջեից հատկացվել է 747 միլիոն դրամ հրատապ ծրագրերի իրականացման նպատակով, սակայն սա նպատակային հատկացում էր և ուղղվելու էր ճանապարհաշինության ու դպրոցաշինության ոլորտներին։ Այս գումարի 209 միլիոն դրամն ուղղվել է մարզի 11 դպրոցներում վերանորոգման աշխատանքների իրականացմանը։ Մերի Գոլոլյանն է պատմում։ Նշված 11 դպրոցներում իրականացվել են հիմնականում տանիքների վերանորոգման աշխատանքներ, սակայն իրականացվել է նաև ջեռուցման, համակարգի անցկացման և այլ կարևոր աշխատանքներ։ Ստեփանավանի թիվ 1 և Շենավանի դպրոցում ջեռուցման համակարգի կառուցում, Թեղուտամայքի դպրոցի մարզադահլիճի և հանդիսությունների դահլիճները վերանորոգում, Ալավերդի թիվ 8-րդ դպրոցը դուք գիտեք, որ մենք 3-րդ 4 փուլով մարզադահլիճը վերանորոգել ենք, այնտեղ խնդիր էր առաջացել դրսի ջրահեռացման համակարգը, խոնավություն ասենք մուտք չգործելու, որտեղ նման խնդիր էր առաջացել, ուրեմն արտաքին ջրահեռացման համակարգի կառուցում ենք արել։ Վանաձորի համարին է դպրոցում էլ վերանորոգվել են միջանցքները։ Դպրոցաշինության այս տարվա ծրագրով առավել մեծ ներդրում կատարվել է Արևաշող համայնքի միջնակարգ դպրոցում։ Դպրոցի երկու մասնաշենքերից մեկն ամբողջությամբ վերանորոգվել է։ Փոխվել է հատակներ, էլեկտրաէներգիա, պատուհաններ, դուռ, սանհանգույցներ, ասենք միջանցքներ, բավականին գեղեցիկ դպրոց ենք ունեցել։ Այսինքն մենք 295 միլիոն դրամը վերանորոգել ենք 11 դպրոց։ Վերանորոգման աշխատանքները իրականացված 11 դպրոցներից երկուսում կառուցվել է ջեռուցման լոկալ համակարգ, երկու դպրոցներում կատարվել են հիմնանորոգման աշխատանքներ, իսկ մնացած 7 դպրոցներում տանիքների վերանորոգման աշխատանքներ են կատարվել։ Դպրոցները վերանորոգման ծրագրում ընդգրկվել են հետևյալ կերպ. Լոռու մարզպետի հանձնարարականով կրթության վարչության կողմից քաղաքաշինության վարչությունը ստանում է այն դպրոցների ցանկը, որտեղ վերանորոգման աշխատանքների անհրաժեշտություն կա, և ըստ հրատապության իրականացվում են ծրագրերը։ Մոտեցումը հետևյալն է, շենքի պահպանման հետ կապված ըստ գումարների բաշխման առաջինը կատարվում է տանիքների վերանորոգում, եթե գումարը մեծադրանից հետո պատուհանների, իսկ եթե ավելի մեծ է արդեն ընդհանուր վերանորոգ և սանհանգույցների։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի քաղաքաշինության վարչության պետը նշում է, որ հրատապ 5 ծրագրերի ընթացքում էլ միջոցներ ուղղվել է նաև դպրոցաշինության ոլորտին, սակայն այս տարին առանձնացավ մարզում վերանորոգված դպրոցների թվաքանակի առումով։ Վերջի 2 տարում եղավ Լոռու մարզպետի հանձնարարականը, որպեսզի դպրոցաշինությունը ավելի լուրջ, այսինքն և քանակաց
ավելացավ ու ծրագրերում դպրոցների քանակը մեծացավ, այսինքն հանրակրթական մենակ դպրոցները չի, մենք բավականին շատ գյուղեր են վերանորոգել, ենք նոր մանկապարտեզներ են կառուցել եւ նախադպրոցական, ասենք, համակարգի բարելավման խնդիրադրվել եւ դպրոցների վերանորոգման։ Քաղաքաշինության վարչության պետը նշում է, որ երկար ժամանակ համայնքներ այցելությամբ մարզպետը լուրջ ուսումնասիրել է դպրոցների ու նախադպրոցական հաստատությունների շենքային պայմանները, ապա հանձնարել վարչությանը ըստ առաջնահերթության լուծել դպրոցների ու նախադպրոցական հաստատությունների շենքային պայմանների բարելավման հարցը։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, մարզպետարանի ժամ։ Շարունակվում են մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի ուսումնական բացատրական աշխատանքները մարզի կրթական հաստատությունների տնօրենների ու հաշվապահների համար։ Բաժնի հրավիրված հերթական աշխատանքային խորհրդակցությանը մասնակցում էին Վանաձոր քաղաքի և Գուգարքի տարածաշրջանի դպրոցների տնօրեններն ու հաշվապահները։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Անցնող տարվա տարեկան ծրագրի շրջանակներում Մարզպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի կողմից տարվա առաջին կիսամյակում Աղթալա, Թումանյան և Շամլուխ համայնքներում, ինչպես նաև 44 մարզային, Վանաձորի և մի շարք այլ համայնքների դպրոցներում նախատեսվել և իրականացվել է համակարգի գնահատման 47 աուդիտ։ Բաժնի պետը նշեց, որ Մարզպետանի ներքին աուդիտի կողմից 4 նիստ է հրավիրվել և քննարկվել է աուդիտի հաշվետվությունները, որոնց արդյունքում կայացվել են համապատասխան որոշումներ, համայնքի ղեկավարներին, կազմակերպությունների տնօրեններին տրվել են համապատասխան հանձնարարություններ ու ժամկետներ, գրանցված խախտումների ու թերությունների վերացման նպատակով։ Մեր այս ամենօրյա աշխատանքը իրեն արդյունքը տալիս է։ Ամենօր մեզ զանգահարում են, ամենօր մեզ հարցնում են, ինչպես օրվա 24 ժամն էլ հարցնում են, թե ինչպես վարում են տվյալ դեպքում, տվյալ հարցի շուրջ։ Բաժնի պետը խոսեց օրինակներով, առանձնացնելով կատարված խախտումները տնօրենների կողմից տրված հրամաններում բացակայել են իրավական հիմքերը կամ Հայաստանի Հանրապետության օրենքների և կառավարության որոշումները։ Լևոն Բերոյանը նշեց նաև, որ դպրոցներում ժամանակային խախտումներով են վճարվել աշխատողների արձակուրդային գումարները, խախտումներ գրանցվել են նաև միջին աշխատավարձը հաշվարկելիս։ Բաժնի պետը հանձնարարեց, որպեսզի լուրջ ուշադրություն դարձվի նաև դպրոցների կառավարման խորհուրդներին, որոնք փաստորեն ձևական գործունեություն են կրում՝ դասաժամերի հաշվառումներ, գումարի հաշվարկման և վճարման խախտումներ, գույքի դուրսգրման տարբեր միջոցների անհարկի վատման խախտումներ։ Այս բոլորի պատճառը բաժնի պետի հավաստմամբ մեկն է։ Անտեղակությունը տվյալ օրենքի նկատմամբ շատերը օրենք կարդում են և չեն հասկանում, պետք է իրազեկվի։ Կան օրենքներ, որոնք տենց խրթին են գրված, պետք է ասենք մարաստվի, մարազենին իրենց ասվի, որպես հետագայում ասենք նման խախտումներ չի եղա։ Լևոն Բարոյանն ավելացրեց նաև, որ Մարզպետյան միջական հսկողության բաժինը հետևողական աշխատանքներ է տանում, որի արդյունքում էլ տարեց տարի խախտումների թիվը նվազում է։ Կան հարցեր լինում են, որ տնօրենները կարող է և օրենսգրքում նայեն, թեկուզ աշխատանքային օրենսգրքում չբացված մնա այդ հարցը, նմանատիպ դեպքում աուդիտի բաժինը շատ հստակ պատասխան է տալիս, իրավունք ունենք նման ձևով մոտեցում ցույց տալու, թե ոչ։ Հանդիպման վերջում Լոռու Մասպետանի աշխատակազմի ներքին աուդիտի բաժնի պետը ավելացրեց, որ շարունակելու են հետամուտ լինել, որպեսզի փոխվստահության միջավայրում Հայաստանի Հանրապետության օրենսդրության պահանջներին համապատասխան վերհանվեն խախտումները հետագայում բացառելու նպատակով։ Անահիտ Կարապետյան, Արմեն Շաբազյան, Մարզպետարանի ժամ։ Ոստիկանության Լոռու մարզային վարչության ներկայացուցիչների հերթական հանդիպումը մարզպետանի աշխատակիցների և մարզի խոշոր համայնքների ղեկավարների հետ տեղի ունեցավ Լոռու մարզպետարանում։ Քննարկվեց մարզպետարանի, համայնքների և ոստիկանության միջև համագործակցության ակտիվացման անհրաժեշտությունը մի շարք խնդիրներից խուսափելու նպատակով։ Դպրոցներում արձանագրված հանցագործությունների վերջին դեպքերով պայմանավորված առաջնային համարվեց հատկապես անչափահասների շրջանում տարվող բացատրական աշխատանքների իրականացումը, մարզպետարան, համայնք, դպրոցկապի սերտացումը։ Լոռու մարզային վարչության պետ, ոստիկանության գնդապետ Արտակ Կարապետյանը տեղեկացրեց, որ տոնական օրերի հետ կապված ուժեղացվել է ոստիկանների շուրջօրյա հերթապահությունը, համայնքների ղեկավարներին ևս հորդորելով աչալուրջ լինել։ Նա վերջիններից խնդրեց նաև հետևողական լինել նախատոնական օրերին առևտրի ժամանակավոր կազմակերպման թույլտվություններ տրամադրելու հարցում։ Քննարկվեցին նաև այլ հարցեր։ Նոյեմբերի 25-ին սկսվեց ակտիվության 16-օրյա քարոզարշավը, որն ուղղված էր ամբողջ աշխարհի կանանց ու աղջիկների նկատմամբ գենդերային հիմքով բռնության նվազեցմանը։ 16-օրյակի ուղերձը նպատակ ուներ բարձրաձայնել կանանց իրավունքները և նրանց ձայնը լսելի դարձնել այնտեղ, որտեղ դրանք դեռևս լսելի չեն եղել։ 16-օրյա քարոզարշավի շրջանակներում Լոռու մարզպետանի ընտանիքի, կանանց և երեխաների իրավունքների պաշտպանության բաժինը ևս մի շարք հանդիպումներ, սեմինարներ է անցկացրել։
նպատակ ունենալով ոլորտի խնդիրները քննարկման հարթակներ տանելուն։ Իսկ համարդու իրավունքների պաշտպանության օրը Մարզպետանի նիստերի դահլիճում հատուկ դպրոցների, մանկատան ու գիշերօթիկ հաստատության սաներն էին հրավիրված խորհրդակցության քննարկմանը, որտեղ խոսվեց բռնության տեսակներից, գենդերային խնդիրներից, ցուցադրվեց նաև ուսուցողական ֆիլմը։ Որպեսզի տեսնենք ինչպիսին է իրենց մոտեցումը այդ բռնության նկատմամբ, այդ երևույթի նկատմամբ և ինչպես կարելի է կանխել այդ երևույթը մեր հասարակության մեջ։ Եվ քննարկումը ինքը ցույց է տալիս, որ բավականին արդյունավետ է մեր աշխատանքը։ Հատկապես ակտիվ էին այսօր հատուկ հաստատության երեխաները, իհարկե ես դրանից չեմ զարմանում, զարմանալի չի, որովհետև իրենք իրենց կյանքում բավականի դժվարություններ են անցել և այն ինչ որ զգացել են իրենց կաշվի վրա, երեխաները այսօր արտահայտվում են։ Եվ կարծում եմ, որ մենք այս աշխատանքները կշարունակենք և նման տիպի հանդիպումներ շատ կկազմակերպենք և հաստատություններում, և դպրոցներում, և ինչու ոչ հենց Մարզպետարանում։ Վաղվանից սկսվում են Լոռու Մարզպետանի կառուցվածքային ստորաբաժանումների 2014 թվականի հաշվետվությունները, որին կանդրադառնանք առաջիկա թողարկումների ընթացքում։ Իսկ այժմ շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային նորություններ։ Վանաձոր համայնքի ավականու վերջին նիստն առանձնահատուկ էր նրանով, որ հաստատվեց Վանաձորի գլխավոր հատակագիծը։ Քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի պետ Տիգրան Պապանյանը բացատրեց հատակագծի անհրաժեշտությունն ու ներկայացրեց այն վերջնական տեսքի բերելու նախապատմությունը։ Հայ նախագիծ ինստիտուտի ներկայացուցիչ հատակագծի հեղինակային խմբի ղեկավար, նախագծի գլխավոր ճարտարապետ Նունե Պետրոսյանը մարագրկիտ ներկայացրեց համայնքի գլխավոր հատակագիծը։ 11 տարի աշխատելուց հետո Վանաձոր քաղաքը ունեցավ իր հատակագիծը։ Կառավարության սահմանասնոր կարգի համաձայն ավականու վերջին նիստերից մեկում հաստատվեց գլխավոր հատակագիծը։ Գործընթացն սկսվել է 2003 թվականին։ Համապատասխան գործառույթներով անցնելու և հավանության արժանանալու համար պահանջվել է 8 տարի, որից հետո արդեն այն հաստատելը դարձել է անիմաստ, քանի որ քաղաքում 8 տարվա ընթացքում բավականին փոփոխություններ են եղել։ Այնպես որ քաղաքապետարանի աշխատակազմը ավականու հետ համատեղ որոշեց հատակագիծը լրամշակել, ինչպես նախնական աշխատանքները, այնպես էլ լրամշակումը պատվիրվել է Հայ նախագիծ ինստիտուտին։ Վերջապես ունի քաղաքը գլխավոր հատակագիծ, որը մեզ հնարավորություն կտա մեր աշխատանքները ավելի կազմակերպված իրականացնելու հեռանկարով և վերջ կտա քմահաճություններին, մարդկանց պահանջներին և այլակ աշխատենք, որևէ փոփոխություն, իհարկե ժամանակը իր գործը անում է, միգուցե կարիք լինի ինչ-որ փոփոխությունների, բայց դա հազվադեպ բնույթ կգրի, իհարկե օրենքով սահմանված կարգով կիրականացվի, եթե դա դրա անհրաժեշտությունը լինի։ Ավականու անդամների կողմից հիշյալ նիստի ընթացքում հնչեցին հարցեր, որոնք պարզաբանվեցին նախագծի հեղինակների կողմից, ինչից հետո հարցը դրվել է քննարկման։ Համայնքի ավականին որոշել է հաստատել Վանաձորի համայնքի գլխավոր հատակագծի լրամշակված տարբերակը։ Իմ կարծիքով դա մի քիչ ճիշտ չի լինի, որտեղ հետագայում ցանկացած փոփոխություն, ցանկացած հարց պետք է քննարկելու ժամանակ փաստաթուղթը ցույց չտակ մասնագետին, այլ բերեք ասեք նաեք իմ կառուցած կիսավարտ շինությունը։ Հատկանշական է նաև, որ 2003 թվականի հատակագծի մշակման համար հատկացվել է 10 միլիոն դրամ, եւ 10 միլիոն դրամ էլ լրամշակման համար 2013-ին։ 450 000 դրամ էլ ծախսվել է պետական փորձաքննության համար։ Ինչևէ, աշխատանքը ավարտված է եւ քաղաքը վերջապես ունի գլխավոր հատակագիծ, ասել է թե զարգացման գլխավոր փաստաթուղթ։ Աննե Մկրտմյան, Լիլիթ Ջոլչյան, Մարզպետանի ժամ։ Շիրակամուտ, այս տարի հատկապես Հացահատիկյան նախադեպերք է ստացվել Շիրակամուտում։ Գյուղացիներն անցած տարի բարձր որակի սերմացու են ձեռք բերել կառավարության ծրագրով ու լավ բերք են ստացել։ Դրանից ոգևորվել ու այս տարի աշնանացան ավելացրել են 25 հեկտարով։ Մերի Կոլոլյանն է եղել Շիրակամուտում։ Կան ֆերմերներ, որոնք 1 հեկտարից միջև 40 տոննա ցորենի բերք են ստացել։ Սա աննախադեպ ցուցանիշ է, ասում է գյուղապետը։ Ստացված բերքը գյուղացիների հիմնականում օգտագործում են սեփական կարիքների համար, որոշ ֆերմերներ նաև վաճառում են։ Գյուղն ունի 550 հեկտար վարելահող, որը գրեթե ամբողջությամբ մշակվում է։ Բնակչությունը ինչ որտեղ արդեն որ տեսնում է բարձր բերքի արդյունքը, պարտածում է բնամեջ ժամանակին կատարած եւ բարձր բերք ապահովեցին մոտաբկան առանձին անձեր կան, որ ասենք հեկտարից մինչեւ 45 ցենտներ ստացել են։ Դա բավականին բարձր բերք է։ Ընդհանուր համայնքի միջինը կազմել է 34 ցենտներ։
Ферմեր Արտեմ Պապոյանը մեծ քանակությամբ փողեր է մշակում արդեն շուրջ 15 տարի, զբաղվում է կարտոֆիլագործությամբ, հիմնականում վարձակալությամբ։ Ասում է, Շիրակամուտը մեծ հողաբաժիններով հողեր չունի, այդ պատճառով մշակում է հարևան մեծ բարնի հողերը, ցանում է կարտոֆիլ, ցորեն և գարի։ Ֆերմերը կարտոֆիլի սերմերը ներգրում է հիմնականում Գերմանիայից։ Ներգրված սերմերը տեղայնացնում է ապահաջորդ տարում որպես սերմացու վաճառում համագյուղացիներին ու Սպիտակի տարածաշրջանի հողագործներին, ասում է իր գնորդների 90% ֆերմերներ են, ովքեր զբաղվում են կարտոֆիլի արտադրությամբ։ Աղկինում եղել են 10 տարի ցաներ են, որակ ունեցել եղել, վերկարտոֆիլություն բարձր։ Իսկ ես վերջի տարում, չգիտես, Գերմանիայում, Եվրոպայում ինչ հիբրիդներ են աճեցնում, ինչ պայմանով, որ նրանք հետադրենք, եթե աճեցնեն տան դուրի 7-10 տարի բաննես, ցանես, բնական իրանք բանկրոտ դեգենտալը։ Այսինքն ինչ որ մի հատ մեթոդ ունեն, որ 3-4 տարուց հետո լավ չի բերտա։ Պահեցները հիմա էլ լիքն են սերմացով, սակայն սա արդեն ոչ թե վաճառքի, այլ իր հողաբաժնի համար է։ Այս նոր սերմը, որ իմ ձեռքում է, այս արդեն շատ մաքուր գլատքի, ոչ մի աճ չունի, քաղաքացու համար շատ լավ է։ Այսինքն առողին ձեռն դու է, վաճառողին ուն ձևի, որովին կշտեսկով երկու սորտ է մի, այս սորտը, որը բերվել է Հայաստան, չէ եղել։ Միայն այս տարի 3 նոր տեսակի սերմեր է ներկրել, յուրաքանչյուր կիլոգրամը 1 եվրո արժեքով։ Ստացված արդյունքը սակայն չի գոհացրել, լավ բերք ստանալու համար պետք է լավ ոռոգում լինի, սակայն ամռան շրջանում ոռոգման հետ կապված խնդիրներ են առաջանում, ավելի պարզ ջուրը բոլորին չի, որ բավականացնում է, և դրա հետևանքով վնասներ է կրել։ Ամառվա ժամանակ ջրով բավարար են, որտեղ մեր տարածաշրջանում ջրի խնդիր կա, ամենաառաջի կարևոր լուծելու հարցը ջուրն է։ Ասում է, զուտ ջրի պատճառով 1 հեկտարի հաշվով մինչև 1 միլիոն դրամի վնաս է կրել, հաջորդ տարվա համար էլ ֆերմերը լուրջ մտահոգություններ ունի, վախենում է կրկին հանդիպել նույն խնդիրներին ու ծախողել իր ողջ տարվա աշխատանքը։ Մերիկ Օլոլյան, Գևորգ Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Ոստիկանություն, տեղական ինքնակառավարման մարմիններ, համագործակցություն ուժեղացնելու նպատակով երամսյակը 1 Վանաձորի քաղաքապետարանում կազմակերպվում է հանդիպում համապատասխան ներկայացուցիչների մասնակցությամբ։ Տարեվերջյան հանդիպումը ամփոփեց ոչ միայն երամսյակը, այլև տարին հանցագործությունները կանխարգելու և շուտապույտ բացահայտելու նպատակով համայնքի ղեկավարն առաջարկեց շենքերի շքամուտքերում տեղադրել տեսագրիչներ, խոստանալով, որ այն համատիրությունները, որոնք կսկսեն այդ գործընթացը, քաղաքապետարանի կողմից որոշակի ֆինանսական աջակցություն կստանան։ Ոստիկանության դերն ու նշանակությունը կարևորվում է հատկապես հասարակական միջոցառումների ընթացքում, հասարակական կարգը պահպանելու ժամանակ։ Համանորյա միջոցառումներին ընդառաջ դեկտեմբերի 7-ից արդեն Վանաձորի ոստիկանության աշխատակիցները ուժեղացված հսկողություն են իրականացնում 24 ժամյա գրաֆիկով և աշխատակազմի 30%-ի ներգրավվածությամբ։ Շուրջօրյա հերթապահություն կսահմանվի Վանաձորի քաղաքապետարանում ևս։ Կանխարգելիչ միջոցառումներ են իրականացվում նաև քաղաքի չթույլատրված վայրերում փողոցային առևտրի կասեցման նպատակով։ Ոստիկանությունը հորդորում է խստորեն պահպանել անվտանգության կանոնները, հատկապես տոնական հրավառությունների ժամանակ, հիշեցնելով, որ խախտում կատարողները կենթարկվում են վարչական տույժի 100 հազարական դրամի չափով։ Ոստիկաններն առաջարկեցին մեծականակ բնակչություն ունեցող շենքերում տեղադրել տեսախցիկներ, որոնք կմիացվեն համացանցին և հնարավոր կլինի ունենալ ապահով ապրելակերպ։ Ծաթեր. Թումանյանի տարածաշրջանի Ծաթեր գյուղում հաշվառված 393 բնակիչ կա։ Գյուղացիների հիմնական զբաղմունքն անասնապահությունն է, նաև հողագործությունը, իսկ շատերը գյուղից մեկնում են արտագնա աշխատանքի, այդ կերպոքում ընտանիքի խնդիրները։ Ծաթերի գյուղապետի տեղակալ Սամվել Վիրապյանի խոսքով բնակիչների թվի նվազում է նկատվում, օրինակ այս տարի բնակիչների թվը նվազել է 5-ով, սակայն եթե նախկինում հեռանում էին ընտանիքներով, հիմա պատկերը փոխվել է։ Ուրեմն վերջերս չկան հեռացողներ, այդքան համատարած չկան, բայց մի քանի տարի առաջ դաժե անգամ ընտանիքներով ահագին մարդ է դուրս եկել, այսօր Ռուսաստանում են կայացած մարդիկ են բիզնեսով, նույնիսկ գյուղում եթե ինչ-որ մի հատ ծրագիր անդանում բան հովանավորելու, ներդնելու օգնել են, իրանք ֆինանսապես ներդրումներ են անում։ Ծաթեր գյուղում բնակվող Ավետյանների ընտանիքը անասնապահությամբ է զբաղվում, 32 գլուխ խոշոր եղջարավոր անասուն ունեն, մոտ 160 էլ ոչխար։ Ստացվող եկամտից գոհ են, դժվարին աշխատանքի դիմաց լավ եկամուտ են ստանում, սակայն օրեր առաջ ոչխարներից մի քանիսը գայլի բաժին են դարձել։ Ծաթեր գյուղի համար սա նախադեպ երևույթ է, քանի որ գյուղացիները չեն հիշում, որ երբևէ նման տեպ տեղի ունեցած լինի։ Սուրեն Ավետյանը պատմում է, որ իրենք ոչ մի ձայն չեն լսել, գայլան նկատ է մտել փարախ, ընտանիքին հասցված վնասի չափը կազմել է մոտ 800 հազար դրամ։ Ալբերտ Պողոսյանը հողագործությամբ է զբաղվում, ասում է, ստացվող եկամուտը մեծ չէ, բայց գյուղացու գործն էլ դա է։ Գյուղատնտեսությունը են զբաղվում, մի ուրիշ ի՞նչ են անում։ Էտա
Գեղացու գործ հետ է։ Երկու տարի առաջ է հիմնանորոգվել մշակույթի տան շենքը։ Մշակույթի շենքում գործում են գրատարան, գյուղի պատմության թանգարան կամ նաև գյուղացիների ժամանցի անցկացման սենյակներ, սակայն նորոգման կարիք ունի դպրոցի շենքը, հատկապես վատ վիճակում է տանիքը։ Մենք որոշել ենք խորհրդի նիստով, որ գոնե, ասենք, որ չենք կարողանում ընդհանուր վերանորոգենք, մասնակի մի 40-50 թիթեղ գոնե առնենք, վնասված տեղերը փոխենք։ Դպրոցում 36 աշակերտ է սովորում, դասարանների մի մասը երկ կոմպլեկտ է, 5-րդ և 9-րդ դասարաններում ոչ մի սովորող, նաև անգլերեն լեզվի մասնագետի պակաս կա, որն ընթացիկ ուսումնական տարվա հենց սկզբից լրացնել չի հաջողվում, քանի որ հարևան գյուղերից ոչ մի մասնագետ չի համաձայնում նվազ դասաժամերով այստեղ գալ։ Չնայած դժվարություններին, բարձր առաջադիմությամբ սովորող աշակերտներ շատ կան, թեև ոչ բոլորն են հետագայում կարողանում շարունակել ուսումը։ Մերի Կոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Օձուն 2010 թվականին պետության կողմից հատկացվեց 20 միլիոն դրամ Օձունի եկեղեցու վերանորոգման վերականգնման աշխատանքների նախագծի կազմման նպատակով։ Ճարտարապետ Միշա Հակոբյանը կազմեց վերականգնման նախագիծը։ 2011 թվականի մարտի 3-ից էլ սկսվեց շինարարական աշխատանքները։ Եկեղեցու վերականգնման աշխատանքներն իրականացվում են Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Մայրաթորի և Հովանես Իմաստասեր բարեգործական հիմնադրամի միջև կնքված Եռակողմ համաձայնագրի արդյունքում, բարերար Մովսես Ծավարյանի միջոցներով։ Մինչև հիմա կատարված աշխատանքները եկեղեցու համար եղել են անչափ կարևոր, քանի որ եկեղեցին շինարարական աշխատանքների խիստ կարիք ուներ, ասում է Օձունի գյուղապետարանի աշխատակազմի ղեկավարը։ Գմբեթի, սրահների, ծածկասալերի աշխատանքները շատ գեղեցիկ ու որակով կատարված, քայքայված քարեր են փոխվել, կամարաշարեր։ Եկեղեցու վերականգնման աշխատանքներն ամբողջությամբ չեն ավարտվել, մեծ աշխատանք է կատարվել, ասում է Տեր Վրթանես Քահանաբաղալյանը, սակայն ավելացնում, որ դեռևս անելիքներ կան։ Մինչև հիմա վերանորոգվել է եկեղեցու գմբեթը, տանիքների ծածկասալերն են փոխվել, կատարվել են ներքին ամրացման աշխատանքներ։ Համացանցում տարածվել է տեղեկատվություն, որ Օձունի եկեղեցու վերականգնման աշխատանքներն ամբողջությամբ ավարտված են, սակայն Տեր Վրթանեսը նշում է, որ դա ապատեղեկատվություն է և ավարտվել է աշխատանքների մի փուլը, սակայն դա չի նշանակում, որ եկեղեցում այլևս շինարարական աշխատանքների կարիք չկա։ Ոմանքիս թվում է ավելորդ բարերարին գովելու նպատակով իրենք փորձում են ներկասնել, որ ավարտված է, բայց իրենք չեն հասկանում, որ ոչ թե դրանով աջակցում են Օձունի վերականգնման նախագծին, այլ ընդհակառակը իրենք խոչընդոտ են հանդիսանում դրան, որովհետև չարածը ներկայացնելով իրենք նաև նսեմացնում են այն ահռելի աշխատանքը, որը այստեղ արվել է։ Մինչև վերանորոգումը եկեղեցին կարելի ասել վտանգված էր, անձրևաջրերը լցվում են եկեղեցի, թուլացնում պատերը, նպաստում եկեղեցու ճաքերի լայնացմանը, շաղախի լվացմանը։ Մինչև հիմա լուրջ աշխատանք է կատարվել, ասում է Տեր Վրթանես Քահանաբաղալյանը, ծագումով Օձունեցի բարերար Մովսես Ծավարյանի անձնական միջոցներով Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության և Մայրաթորի համագործակցության արդյունքում հնարավոր դարձավ իրականացնել աշխատանքները։ Ես ինքս մասնակից չեմ, բայց ինձ թվում է բավականին նաև որակյալ աշխատանք է արվել և կարելի է արածի մասին խոսել, արածը գնահատել։ Ես ինքս և Օձունի բնակչությունը շատ բարձր ենք գնահատում և բարերարի կատարած նվիրատվությունը և ճարտարապետին, որպես ասենք մեծագույն մեր հայ ճարտարապետներից այսօրվա մեկը, և նաև շինարարի բարեխիղճ աշխատանքն եմ ուզում գնահատել, էլ վարպետների բանվորական ուժի, բայց աշխատանքները իրենք այս պահին կես կատար վիճակում են։ Ծրագրի համակարգող Արմեն Դավթյանի հետ հեռախոսազրույցից տեղեկացանք, որ համաձայն նախագծի Օձունի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցու հիմնական մասնաշենքի հետ կապված աշխատանքները ավարտված են, իսկ ինչ վերաբերում է հարակից շինություններին, դա արդեն այլ խնդիր է, իսկ սկզբանե բարերարի նպատակը եղել է եկեղեցին քանդվելու վտանգից փրկելը։ Բարերարի կողմից այդ նպատակի համար ներդրվել է շուրջ 270 միլիոն դրամ։ Եկեղեցու վերանորոգման աշխատանքների ժամանակ գտնվել են տարբեր ժամանակաշրջանների պատկանող արժեքավոր իրեր, որոնք առայժմ ցուցադրված են եկեղեցու ներսում, հետագայում հնարավոր է դրանք ցուցադրվեն նաև առանձին ցուցասրահում։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետի պաշտոնակատարի պարտականությունները Գորբադյանը ստանձնել է 2013 թվականի մարտից։ Հավաքանու անդամ լինելն օգնում է իրեն ծանոթանալ համայնքում առկա խնդիրներին։ Պատասխանատու գործը ստանձնելուց առաջ երկար է մտածել, քանի որ ոլորտը մեծ է ու բարդ։ Գորբադյանի խոսքով ոչ թե աշխատանքն է շատ, այլ պատասխանատվությունն է մեծ։
Քաղաքապետարանի ենթակայությամբ գործող հիմնարկներում բաժնի կողմից ամենօրյա վերահսկողություն է իրականացվում։ Բաժնի պետը նշում է, որ նախադպրոցական ուսումնական հաստատությունների հետ կապված այս պահին իր նպատակն է հասնել մանկապարտեզների թափանցիկ աշխատելաոճին։ Բաժնի պետը նախադպրոցական հաստատությունների սննդակարգն ու սանիտարական վիճակը ստուգում է անձամբ։ Թերություններ բոլոր տեղերը կան, բայց իմ նպատակը թերությունները նվազեցնելն է, միանգամից դրանք արմատահանել և վերացնել հնարավոր չէ, բայց պարկասցուն կամաց-կամաց դրան հասնում ենք, ես ինչու չէ համանքի ղեկավարին շնորհակալ եմ նրա համար, որը վստահության համար եւ հնարավորությունների համար։ Նախադպրոցական հաստատություններում այժմ հաստիքացուցակների հետ կապված փոփոխություններ են կատարվում, ծա ցավոտ հարց է, սակայն համակարգում փոփոխություններն անհրաժեշտ են։ Նորմատիվային հաստիքացուցակների հասնելու համար քայլեր են ձեռնարկվում։ Ես բարձրացել եմ մի շատ ցավոտ խնդիր թոշակառուների հետ կապված, որը շատ ցավոտ է ընդունվում մեր հասարակության կողմից, բայց դեռ ոչ մի անձնական բան չկա, քանի որ ինձ համար նաև գերխնդիր է երիտասարդության աշխատանքով ապահովելու հարցը, քանի որ գիտեք, որ գոյությունն իմիգրացիայի բարձր աստիճան, ես մենք փորձում ենք նման ճանապարհով արդեն սերնդափոխություն անել երիտասարդներին բերել արդեն դաշտ, որը նաև մեզ կօգնի որակի բարձրացման։ Նախադպրոցական ուսումնական հաստատությունների հետ կապված առաջնային է տնակային պայմանների խնդիրը, ասում է բաժնի պետը։ Քաղաքն ունի 20 նախադպրոցական հաստատություն, որից 3-ը գործում են տնակային պայմաններում։ Տեսնենք, ամեն կերպ փորձում ենք գտնել ֆինանս, որ կամաց ազատվենք տնակային մանկապարտեզներից։ Ասեմ, որ տնակային մանկապարտեզ ճիշտ է բավականին ինքը երևույթ է լավը չէ, բայց ասեմ, որ տնակային մանկապարտեզները հիմա որոնք որ գործում են բավականին լավ են, ինչ գոհացնում են նրանց աշխատակազմի թե մոտեցումը, թե աշխատելաոճը։ Թանգարանային ոլորտը բավարար վիճակում է, սակայն խնդիր կա ակտիվացնելու դրանց գործունեությունը, ամրացնելու հասարակություն թանգարաններ կապը, ասում է Կորպադյանը։ Թանգարաններում կա նաև շենքային պայմանների բարելավման խնդիր։ Օրինակ Ստեփան Զորենտուն թանգարան վերանորոգված է, խնդիր ընդհանրապես չունենք, բայց պատկերացրա վերանորոգման կարիք ունի, կոսմետիկ վերանորոգման, փակոսի շենքը կարող է կանգուն է, վերանորոգման կարիք ունի, բայց այնքան, ինչքան որ ինձ անհանգստացնում է հենց աշխատելաոճը, դեռևս այդ կոսմետիկ վերանորոգման մասին ես չեմ մտածում, բայց աշխատանքային աշխատելաոճը պետք է փոխել, նոր բան է պետք մտածել, թե ներկայացման ձև, այսինքն քո գործունեությունը հասարակության մանչելի լեզվով ներկայացնես։ Մոտենում է ամանարոյ և մշակույթի բաժնում, վաղուց արդեն միջոցառումների անցկացման ծրագիր են մշակում։ Հետոնական համերգներ լինելու են, որովելը կունենա մեր մնացած ասենք երգի թատրոնը, կունենա իրենց ամենահամերգը սոլիստի իրենց, մշակութային տները, որոնք որ շատ խիստ նաև իմ կողմից ուշադրության տակ են, որովհետև նրանք կրում են տվյալ թաղամասի մշակութային կյանքի ակտիվացման խնդիրը, և ասեմ, որ բավականին ակտիվացել են դիմաց թաղամասի մշակույթի տունը, Հուսանզարգարանի մշակույթի տունը, երրորդ մասում գտնվող մշակույթի տները արդեն ակտիվացել են, միջոցառումների թիվը շատացել է։ Վանաձորի քաղաքապետարանի կրթության և մշակույթի բաժնի պետը կարևորում է թիմային աշխատանքը, ասում է միայն այդ կերպ է հնարավոր արձանագրել հաջողություններ։ Կորպադյանը նշում է, որ այսօր իրենց բաժնի համար նպատակ է նաև վանաձորի տաղանդավոր երիտասարդներին բացահայտելը, ինչու չէ ակտիվացնել և ամրապնդել նաև մատաղսերուն և ճանաչված մշակութային գործիչներ կապը, իսկ հաջորդ տարվա համար մշակույթի ոլորտի անելիքներն արդեն ուրվագծված են, աշխատանքը շատ է, սակայն հաղթահարելի։ Մերի Կոլոլյան, Լիլի Դյոլչյան, Մարսպետարանի ժամ։ Սա մեր վերջին տեղեկատվություններ, եթերում Լոռու մարզպետանի տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետանի ժամ հաղորդումներ։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։